Թուրքը տակ պատվաշան դատարան, ուղղակի իսկապես ինձ հարց է առաջանում գործընկերներից մի քրոշումից հետո, օրինակ քրեական դատավարության օրենսդրում, երբ նախատեսված է դատախազիրի ազգությունների ծավալում դատական բարույթի ընթացքում, երբ ասվում է ապացույցների հետազոտման արդյունքում փոխելու մեղադրյալի վերաբերող առարկի իրավական գնահատական, սա երբ է լինում, այսինքն եթե ստացվում է օրինակ մեղադրանքի կողմը, ինքը որոշում է ինչքանա պետք նայել, ինչքանա պետք դիտարկել, ինչքանը չնայել, այդ պարագայում, հա բացառապես պաշտպանության կողմի, հիմա հարց առաջվում է, դեպքում ես հետազոտման ինստիտուտը ինչ ծավալով է որոշվում, ես ճիշտ ասած տենց բան չեմ հիշում, որ մենք կարանք օրինակ ըստ կողմի ներկայացրածի չափով և ձևով հետազոտում. Ես նաև ուղղակի մի բան եմ պատկաշում դատարան, մեղադրողը կարա տենց դիրքորոշում հանդայտի, ես ուղղակի չեմ պատկերացնում դատարանի համար դա հասկարան ընդունելի լինի, իբրև այս վարույթի անկախ արբիտրի, այսինքն ստացվում է մենք օրինակ դիցուկ էլի մեղադրանքի կողմի ապացույցն է մեր մեջ, բայց այդ մեղադրանքի կողմի ներկայացված ապացույցում սենց մի քիչ երկե ֆանտաստիկայի ժանրից է նկարագրում, բայց քննի չէ, տենց լրիվ բազմակողմանի օբյեկտիվ քննություններ արել, մի շատ կարևոր էլ ապացույց ներկայացրել էր, ու օրինակ դրա հետազոտման ընթացքում այսպես քննի չէ, դատախազ ասում է, եկեք ստեից էլ չնայեք, պետք է չնայեք, այսինքն պետք է գնանք 334-րդ հոդվածի դիլույթ, այսինքն իզուր հետո դատարանին ծառաբերնենք, ասենք պատվարժան դատարան են, որ դատախազը չթողեց մինչև վերջնային, կլինի հիմա մինչև վերջնային, իմաստը, ես ուղղակի կառուցակարգի է իրացման, հանգամանքը չեմ հասկանում, բայց ամենալավ լուծումն եմ առաջարկում, պատվարժան դատարան, կլինի դուք միջնորդ հավորված, այսինքն խնդրենք ձեզ, դուք մի հատ կհարցնեք մեղադրողներին, ինչի չեն ուզում ստեղից նայեն, որտեղ նորից կամ իրանք պետք է հաստատեն, որ Վարդանը Հովհաննիսյան, այն մինչև այս պահի տեսանյութի հատվածում, եղել է փողոցում, Սերգեյ Ասատուրովի և Լևոն Քոչարյանի դիմաց այն ոստիկանների հետ, որոնք ակնհայտ մեղմ ասած ոչ իրավաչափ արկածից էին դրսևորվում, հա, օրինակ Լիաչի Խաչատրյանից, կամ Վարդան Հովհաննիսյանը դժոխ չի, ախր միշտ տարբերակ չկա, ուղղակի ելնելով այն պարզ հանգամանքից պատվարժան դատարան, որ մենք Վարդան Հովհաննիսյանի հետ առերեսում ենք ունես, և մենք հարցեր ենք տվել Վարդան, և Վարդանը մեզ հայտնել է, որ ինքը եղել է մեքենայի մոտ, և Լևոն Քոչարյան բարեկի հետ իր առնչությունը սկիզբ է առել ավտո մեքենայից, հիմա այս պայմաններում ոնց էս հատվածը վերաբերում չի, պատվարժան դատարան խնդրում եմ մեզ օգնել, քնայինք ես գործով ժամանակը, 334-րդ հոդվածի դիլույթ չմտնենք, որ կարողանանք ավելի օպերատիվ քննություն ունենալ, շնորհակալ եմ։